Տեր հայր, բայց մենք յուրաքանչյուրս մեր առաքելությունը չէ՞ ունենք։ Մենք յուրաքանչյուրս մեր ազատությունը ունենք։ Եվ առաքելություն բառը, եթե մենք ընկալում ենք ճակատագրի տեսակետից, հա, այսինքն թե ինչ պիտի անենք մենք այս կյանքում, մենք այս կյանքում պիտի լինենք Աստծո նման։ Սա է մեր բոլորիս առաքելությունը։ Աստծո նման լինելու ճանապարհները տարբեր են ու կյանքերն էլ տարբեր են, եւ ամեն մեկը ունի իր ստարտը, հա, որտեղից սկսում է, իր սկիզբը, բայց ամեն մեկը ունի նաև իր հնարավորությունը եւ իր եւ մնացածի համար։ Իհարկե, այստեղ շատ-շատ հարցեր են առաջանում, թե ինչ են ի ծնե հիվանդ մարդիկ լինում, ինչ է մեկը հաշմանդամ, բայց այս ամեն ինչը փոխվում է միայն մի դեպքում, երբ որ մենք հասկանում ենք, որ Աստված մարդուն ստեղծել է հավիտենականության համար, եւ մարմնով կյանքը ընդամենը մարդու կյանքի մի փուլ է, ընդամենը մի փուլ, հա, որից հետո հավիտենականություն կա։